Հայաստանում 5000-ից ավելի հասարակական կազմակերպություն կա։ Եվ սա չհաշված քաղաքացիական շարժումները։ Կազմակերպությունները տարբեր են՝ ուժեղ ու ազդեցիկ, փոքր ու առաջին հայլերը կատարող։ Նրանք միասին ու առանձին-առանձին հսկայական աշխատանք են անում։ Մարդիկ մեծ հաշվով լավ չգիտեն, թե ինչով են Հայաստանում զբաղվում հասարակական կազմակերպությունները։ Մենք կպատմենք դրանցից 5-ի մասին, ու դա կլինի պատկերի փորձ։ Հայաստանում հսկայական պոտենցիալ կա ՀԿ-ների եւ շատ-շատ նոր ՀԿ-ներ կան, իհարկե 5 ՀԿ-ներ կան։ Ու նաև մտածեցի, որ շատ քիչ ինֆորմացիա կա։ Շատ քիչ մարդկային պատմություններ կա, շատ քիչ գիտենք, թե իրականում նամանած մարզերում հասարակական կազմակերպության շարժումները ինչ են։ Հետաքրքիր բան ես ասում, ինձ էլ է հետաքրքիր, որովհետև լրագրող եմ աշխատում շատ երկար տարիներ, ու նաև երկար տարիներ նաև հասարակական կազմակերպությունում աշխատում, ու այդ կազմակերպությունների փոփոխությունները, աճը, հաջողությունները, անհաջողությունները, ճանապարհը ոնց որ աչքիս առաջ ա եղել, ու իհարկե այնտեղ բացահայտումների տեղեր կան։ Կարող ենք ընտրել բնապահպանություն, բնականաբար, որովհետև կարևոր է մարդու իրավունքներ Հայաստանում, կարող ենք ընտրել համայնքային կազմակերպություններ, և իհարկե սոցիալական հաշվանդամություն ունեցող մարդկանց հետ աշխատանք, և իհարկե անպայման կուզեի երևի համաձայնես ոչ ֆորմալ կազմակերպություն վերցնենք, որը որ գրանցված հասարակական խաղ։ Ահա, որովհետև կա այդպիսի բան, որ մարդիկ կարծում են, որ քաղաքացական հասարակությունը միայն ՀԿ-ներն են, բայց դա շատ ավելի լայն է, եւ այդ բոլոր շարժումները եւս քաղաքացական հասարակության մաս են կազմում ըստ էության։ Դե գնանք փորձենք։ Առաքելեցին Հայաստան կազմակերպություն, որ Հայաստանում ամենահին ու ավանդական կազմակերպություններից է։ Ես իրենց վաղուց գիտեմ, ու գիտեմ, որ շատ-շատ ոլորտներում են աշխատել, ու նույնիսկ մի քանի անգամ առիթ ա եղել շփվել ու ավելի մոտիկից, հիմա ոնց որ իրենց հետ ավելի անմատաբար նոր ակտիվության հետ ենք ծանոթանալու, այսինքն իրենց աշխատանքը Սիրիայից եկած մեր հայրենիքից, Սիրիա հայերի հետ։ Համար առաքելություն Հայաստանը միշտ անվանել եմ փախստականների նախարարություն, որտեղ ինձ թվում է իրենք միգուցե ավելի շատ բան են արել կամ անում էին, քան շատ-շատ կազմակերպություններ, այդ թվում պետական մարմիններ։ Մենք կրագեն փախչել ենք, ինչ որ անենք, մի գտորացով անոթի ենք, մի գտորացով գուշտենք։ Երբ որ իրենց թիմեցինք, իրենք մեզի աշճամփան ցույց տվին, շատ կոհենք իրենց մեն։ Դա սամիս է ստեղ ենք մենք։ Լավ եղեք, առողջ եղեք։ Շատ մերսի ցեզանից։ Ձեր բոլոր գործերին հաջողություն։ Մերսի նմանապես։ Մեստեղ ապրում են հենց ընտանիքներ, որոնք էլի չեն կարա, էլի հետագայում վարձը տան, հա, ինքնաբավ դառնան ու վարձը տան, հիմա կմտնենք կտեսնենք։ 92 թվին գնացել ենք, արդեն 20-ի տարի է լինում, 14-ին եկանք, որ նոր սկսվեց մարդը։ Ինչո՞ւ չէիք պայել, որ գնացել եք տունը։ Տունը վաճառել ենք այն վաղ կոպեկներով, ընդեղ էլ հիմա տուն սարքեցին երկու հարկանի, այասով, ամեն ինչով, թողեցինք։ Ոչինչ,
Կարևորը առողջ լինեն, կենթանի լինեն երեխեք, ուրիշ բան պետք չէ մեզ։ Սոցիալական կենտրոնում 7000 տղա ունեն, տեղավորել են որպես սատարող ընտանիք, այսինքն այն ընտանիքը, որի վրա մնացած ընտանիքները կարան հույս դնեն դժվարին իրավիճակում։ Եվ դրա համար մյուս ընտանիքներում տեսեք, օրինակի համար բոլորը տարեցներ են, հիմա այն մյուս սոցիալական տներում սատարող ընտանիք ենք ուզում տեղավորել։ Իսկ այստեղ արդեն կա այդ ընտանիքը, որը զբաղվում է, ասենք, ինքնատանուն բաների վարձմուծում, չէ՞, կոմունալ վարձերը, բաները հավաքում է, փոխել մի երիտասարդ պետք է, էլի, որ այդ գործերը կարողանա։ Այն գործերն ենք անում, որը պետությունը չի անում։ Սիրայի դեպքում, եթե պետությունը ինչ-որ ձևով աջակցում է, մենք չենք անում։ Երբ որ իրանք մերժում են, նոր մենք կատարում ենք։ Իմ կարծիքով շատ քիչ մասը աշխատանքի, որ անում է Առաքելություն Հայաստանը, հաջողեցինք տեսնել։ Մի ուղղությունը հասցրեցինք ու մեկ է շատ տպավորիչ էր այդ մարդկանց համբերատար ու երկարաժամկետ աշխատանքը դժվար վիճակներում գտնվող մարդկանց հետ։ Հա, մենք սոցիալական տները չհասցրեցինք, ճաշարանները չհասցրեցինք, հիմնականում փախստականների մասը նկարեցինք, բայց եւ միայն Երևանում։ Այնինչ իրենք աշխատում են Հայաստանի գրեթե բոլոր մարզերում։ Միջանց հաշմանդամություն ունեցող երեխաներով զբաղվող շատ կազմակերպություններ կան, ինչը ենթադրում եմ երկու պատճառն ու մեկ այն, որ այնուամենայնիվ այս երեխաները քիչ չեն։ Երկրորդ երևի այն, որ պետությունը այնուամենայնիվ բավարար ռեսուրսեր, հնարավորություններ չունի պետական ծրագրեր իրականացնելու, պետական լայնածավալ, լայնամասշտաբ օժանդակություն տրամադրելու այդ մարդկանց, այդ երեխաներին։ Դրա համար շատ-շատ հասարակական կազմակերպություններ կան, նաև մարզերում կան փոքր կենտրոններ, կան ռեաբիլիտացիոն կենտրոններ, բայց մայրին շատ տարբերվող է։ Հա, ես իրոք ինչքան որ լսելու կարդացել եմ, շատ հետաքրքիր դիշա է զբաղացնում մայրին ու անում է մի գործ, որը որ շատ դժվար կլիներ ուրիշների համար, ու ինչքան հասկանում եմ, շատ պատվով է անում, իրոք շատ ուզում եմ տեսնել։ Բեմ ունեք։ Բայց ուզում եք տիկնիկային սարքեք, թե ուղղակի թատրոն։ Իսկական թատրոն։ Ինչ եք մտածում բեմադրել։ Դե մենք արդեն բեմադրել ենք մի հատ Գրիմի եղբայրների հեքիաթ, հետո մի հատ արել էինք շատ մեծ հեքիաթ, ճապոնական հեքիաթեր, շատ հետաքրքիր հեքիաթեր, այն ժամանակ դեռ մայրին չկար, դա 14 տարին էր ձմռանը, հետո էլ կլաունադա ենք արել, որտեղ կլաունադան նաև թերապիա է, ինքը ասենք մեզ մոտ երեխաներ կային, որոնք ընդհանրապես ծիծաղալ, Արմանը օրինակ, որ կերային կայում է, ինքը ծիծաղալ շպիտման չկա իրա մոտ։ Նայեք, ինչքան կտորներից հավաքված է, կամաց-կամաց սա մեծանալու է և դառնա այ այսպեսի մի բան։ Վաո։ Լևոն ջան, ցույց տուր ինչ ես արել, ցույց տուր։ Դու ես չի արել, նա ցույց տուր։ Ահա, տես, ինքն էլ հարթոքել է իմիջանոց։ Այստեղ նրանք 3 ժամ աշխատում են։ 3 ժամ աշխատել այդ կատակ բան չի, դա նշանակում է, որ դու հասկանում ես, որ տալիս ես արտադրանք, որը պիտի ունենա որակ, որը պիտի ունենա ճաշակ, ճաշակով արված լինի եւ որը ուրիշ մարդիկ կուզենան իրենց տան ունենալ, այսինքն ինքը վաճառելու հնարավորություն կլինի։ Ես ոչ թե խղճահարությունից ելնելով գնեն, այլ ուզենան շուտ արկած ունենան տանը։ Դա բա ես քո ապսին։ Արա, դες լավ էլ տաշել ես, տղա ջան, այն կողմերն են։ Հա։ Տեբրնի կոչիկ։ Լավ։ Չէի պատկերացնում, որ այսքան հետաքրքիր կլինի, իմ համար շատ առումով շատ բաներ նոր էին ու շատ բաներ սովորում եմ մեր երիտասարդների հետ,
ոնց որ միասին ապրենք այստեղ ընտանիքի նման։ 2 տարի առաջ ապրիլին մենք սկսեցինք աշխատանքը, պետք ասեմ, որ բարդ է։ Որովհետև, ահա, ծնողները օգնում են մեզ իհարկե, բայց նախ շատ ծնողներ ուղղակի հնարավորություն չունեն, մենք էլ չենք ուզում, որ կենտրոնը լինի ինչ-որ էլիտար մի տեղ, որտեղ կարողանան գալ մարդիկ, որոնք ընդունակ են վճարելու։ Մեծ մասը երեխաների կամ չի վճարում, կամ վճարում է շատ չնչին մասով։ Կարծում եմ, որ նույնիսկ այս խիտ բնակեցված թաղամասում է գտնվում մեր կենտրոնը, որը այդքան էլ սովորական երևույթ չի։ Եվ ես վստահ եմ, որ նույնիսկ այս մարդկանց մեր հարևաններին մենք ահագին բան այսպես լուրջ սովորացրել ենք։ Իրանք տեսնում են, որ մեր երեխաներին մենք վերաբերվում ենք համբերատար, ընկերական, հանգիստ, հա, եւ դա նորմալ է։ Իմ երազանքն է, որ այս երեխաները չմնան այստեղ ընդմիշտ, որ իրանցից գոնե մեծ մասը ձեռք բերելով իրոք ինչ-որ ունակություն, հետո կարողանա անգամ գումար մասնակցել։ Դա լիարժեք կյանք է եւ իրանք դրան արժանի են մեր մասած։ Շատ կոմֆորտ վիճակի է կենտրոնում, այսինքն ոչ սովորական, ոչ տիպիկ հասարակական կազմակերպություններ, որը որ շատ կարևոր տեղում եւ քիչ նկատվող, բայց կարևոր գործեր անում ու նաեւ հետաքրքրին իրենց աշխատանքային մեթոդները ընդհանրապես։ Հա։ Ու նաեւ ասեմ, որ շատ թե Զարայից, թե մյուս երեխից երևում էր, որ ինչքան սիրով են այդ աշխատանքը անում, որտեղ իրականում մենք ենթադրենք 3-4 ժամ անցկացրեցինք այնտեղ եւ դա հոգեբանորեն ծանր է։ Իսկ այս մարդիկ ամեն օր են դա անում եւ եթե սիրով չանես նման աշխատանք, ես թվում եմ դա հնարավոր չի։ Դրա համար ես վստահ եմ, որ այս կազմակերպությունը պետք է զարգանա։ Իսկ լավ, երբ որ մարդը սիրում է իր գործը, ինքը փորձում է նոր ձևեր գտնել աշխատանքի, իր շուրջը հավաքվում են էլի մարդիկ, որոնք սիրում են իրենց գործը ու անընդհատ նոր ձևեր են գտնում զարգանալ։ Ես զարգացում տեսա ու կարծում եմ, որ այդ զարգացումը կշարունակվի իրենց համար։ Նոյեմբերանի ճանապարհին ենք ու գնում ենք աջակցություն նոյեմբերյանին կազմակերպություն։ Ես այդ կազմակերպությունը ճիշտ ասած այդքան լավ չգիտեմ։ Գիտեմ կազմակերպության ղեկավարին Հասմիկին ու գիտեմ, որ համայնքի համար շատ կարևոր գործեր են անում, բայց ասենք երևի առիթա, որ լավ ծանոթանանք իրանց մոտ տեղում ու Տաբուշում շատ հայտնի կազմակերպություն է, բավական շատ գործ են անում, բայց շատ տեղայնացված է, շատ իրենց համայնքների հետ են աշխատում։ Նաև շրջակա գյուղերի միգուցե հաջողվի գնանք տեսնենք ինչ են անում։ Բագրատաշենում ունենք կառուցված խաղահրապարակ, առաջինը գնանք այցելենք խաղահրապարակը, դրանից հետո տեղափոխվենք Վերթավան, որտեղ էլի մի քանի ծրագիր ունենք ընթացիկ, մեկը կանանց ֆերմերային խմբերի աջակցության ծրագիրն է, որի շրջանակներում մենք օգնել ենք խմբին հիմնել ջերմատուն։ Հիմնականում մենք սկսում ենք լուծել խնդիրները, երբ որ ինչ-որ կառույց մեզ դիմում է կոնկրետ խնդրով եւ ասում, որ ներկայացնում խնդիրը, մենք բնականաբար գնահատում ենք շահառուների թիվը, թե կոնկրետ տվյալ խնդրի լուծումը շահառուների ինչ կատեգորիայի խնդիր կլուծի կամ ինչքան բնակչություն, ինչքան մարդ կօգտվի, այսպես ասած, այդ խնդրի լուծումից։
Բագրատաշենի գյուղապետը մեզ խնդրել էր, որ մենք օգնեինք համագործակցություն հաստատել Focus on Children կազմակերպության հետ, ամերիկյան, հա, ամերիկյան Կալիֆոռնիայի հայերի կողմից հիմնադրված կազմակերպություն է, գրասենյակը գտնվում է Կալիֆոռնիայում, ֆինանսավորվում է Կալիֆոռնիայի հայ համայնքի կողմից։ Բացահայտում եք խնդիրը ու գտնում եք, թե ով կարող է այդ խնդիրը լուծել։ Ոնց որ միջանկյալ օղի ակեք։ Մենք չենք փորձում, մենք իրական լուծում ենք այդ խնդիրը։ Մենք կապում ենք խնդիր ունեցող կառույցին, նրա հետ ով հնարավորություն ունի լուծել այդ խնդիրը։ Ավելի կազմակերպված ախաղերը դարձել, շատ մեծ հաճույքով են գալիս մանկապարտեզ, իսկ երբ հայտարարում են, որ դուրս են գալու խաղահրապարակ խաղալու, ոգևորվում են երեխաները, շատ ուրախ են եւ գոհ։ Մարետա, մեր ֆերմերային խմբի ղեկավարը։ Բարևձեզ, բարևձեզ։ Ճոմը իմ անունը։ Իմ անունը Իզաբելա, շատ հաճելի է։ Մարետա, Բերթեման համայնքում մի քանի կանանց նախաձեռնությամբ ու մեր աջակցությամբ հիմնադրվել է կինֆերմերների խումբ։ Ժամանակակից մոդելի ջերմատուն է, ապահովված է կաթիլային ոռոգման համակարգով, ջերմատան կյանքի տևողությունը 15-ից մինչև 20 տարի։ Այսինքն մենք կարանք հստակ ասենք, որ խումբը 10-ից 15 տարվա ընթացքում բանը լուծել է ինքնազբաղվածության, այսինքն սեփական միջոցներով սեփական ապրուստը վաստակելու։ Քանի օգով է կարող Երեք կանացով։ Նոյեմբերյան հիմա եթե կանգնեք, ինչ-որ մի հատ տարօրինակ խնդիր ունենաք ու ասեք նոյեմբերյանում օրինակ այս խնդիրը լուծելու համար ում կարանք դիմենք, անկախ խնդրի բովանդակությունից ձեզ հաստատ ցույց կտան մեր տեղը, կասեն եթե դրանից գլուխ անեն, իրանք հաստատ գլուխ կանեն ու այդ հարցը հաստատ իրանք կլուծեն։ Ճիշտն ասած, ես տպավորված եմ, որտեվ Հաշմիկենց վաղուց եմ ճանաչում իրանց կազմակերպությունը։ Ինքը միշտ պատմում է, այսենք անում են, ենք անում են, ենք անում, բայց դա երբեք չի բացահայտում, բանավոր խոսքը, այն ինչ դու քո աչքով կարող ես տեսնել։ Որ գնում տեսնում ես եւ այդ ջերմոցը, չգիտեմ, մանկապարտեզը։ Չգիտեմ, ինչքանով են տեղի բնակիչները գիտակցում, որ այդ կառույցը հասարակական կազմակերպություն է, բայց իրենք գիտեն, որ այնտեղ տեղ կա, փոքր տեղ, որտեղ որ իրենք կարող են մտնել օգնություն ստանալ, գիտեմ որ իրենց հարցերով կարող են դիմել ու այդ բազմազանությունը իրենց դիմող մարդկանց իրենց հարստությունն է այդ իմաստով ու իրենք ասենք կամաց-կամաց իրենց ճանապարհը գտնում են ու գիտեն թե ոնց որ ուղով ընթանան ու այդ շատ կարևոր է։ Չեմ եղել Թեղուտում, Թեղուտի հանքում, այդ գյուղերում ու առաջին փոստ էլ ունել իմ համար գնալ այնտեղ ու տեսնել այն ինչի համար, որ տարիներ շարունակ իմ շատ մոտիկ մարդիկ պայքարում էին եւ հետաքրքիր է տեսնել ես հանքը ինչ է դարել եւ մարդկանց հետ զրուցել եւ հատկապես տեղացիների հետ զրուցել, որպեսզի հասկանալ ոչ ոք գնահատել այդ շարժումը։ Կարծում եմ շարժումը եւ այդ մարդիկ բոլորիս հայտնի դարձրեցին Թեղուտի թե խնդիրը եւ ուն Թեղուտը, որովհետեւ իրեն շնորհիվ անտառը, հանքը, որի մասին ոչ ոք երբեւե չէր լսել, կամ քչերն էին լսել, դարձավ հանրային ուշադրության կենտրոնում ու կարող եմ ասել, որի տարբերություն այլ շարժումների եւ շատ կարեւոր շարժումների, Թեղուտի շարժումը ինձ համար միշտ օրինակ է եղել հետեւողական պայքարի, ոչ մեկ անգամյա գործողության, այլ հետեւողական պայքարի դատական մեխանիզմի օգտագործմամբ։ Դե համար ես է շատ անհամբերությամբ գնում եմ տեսնելու ամեն ինչ իմ աչքերով։ Առաջացան թե բարձրացան։ Մինչև ուր է հասնելու։ Շատ վերև։ 2007 թվականին, երբ
այս հարցը հանրային օրակարգում հայտնվեց, սկզբից սրա մասին դրանով սկսեցին հետաքրքրվել հասարակական կազմակերպությունները։ Հետո, երբ կառավարությունը արդեն շատ կոր դիրքորոշում էր բռնել և շահագործման թույլտվությունները տալիս էր և այլ ընթացակարգերով հաստատում էր շահագործման թույլտվությունները, հասարակական կազմակերպությունները ընկրկեցին և առաջնորդությունը այս պայքարի վերցրեցին երիտասարդներ կամավոր հիմունքներով, զրոյական ֆինանսավորմամբ, հավասար տենց որոշումների կայացման մեխանիզմներով սկսեցին ինքնակազմակերպվել և ինչ-որ բաներ կազմակերպել այս հարցի մասին ավելի շատ տեղեկացնելու համար։ Չնայած նրան, որ հանքը շարունակում է շահագործվել ու առհասարակ շատ դժվար կլիներ սա կանգնացնել, որովհետև հսկայական ռեսուրսներ են ծախսում, հսկա հարյուրավոր միլիոն դոլարների մասին է, միևնույն է, այս պրոցեսը բերեց մի գիտակցման, թե ինչ է հանքարդյունաբերությունը առհասարակ, ֆունդամենտալ կերպով, ինչ տեղ ունի ինքը տնտեսության մեջ, ինչպիսի սոցիալական խնդիրներ է լուծում, ինչ իրավական դաշտ կա այս ոլորտում, ինչպիսի միջազգային մեխանիզմներ կան խնդիրը, նաև միջազգային հարթակում վերհանելու համար։ Իսկ հիմնական օգուտը եղավ այն, որ այս պահի դրությամբ հենց հիմա Հայաստանում մշակվում է ընդերկուտակոյցման ռազմավարություն, որտեղ որ դրված են անկյունակարային կերպով դրված են այն հարցերը, որոնք մենք մշտապես բարձրացրել ենք։ Վարդանի հետ ծանոթացել ենք այդ թեղուտի պայքարների ժամանակ, ինքը մեզ շատ լավ էր վերաբերվում, միշտ ընդունում էր, հյուրընկալում էր իր տանը, տենց բարեկամացանք իր ընտանիքի հետ, հիմա շատ ուրախ ենք այցելել։ Մենք էլ կծանոթանանք ամել էլի։ Բարև ձեզ, բարև ձեզ, համեցեք։ Մայն է։ Բարև ձեզ, համեցեք։ Գետը աղտոտվում է, վերջի իրանց հանդիպանում ենք խիստ այդ հարցը դրել ենք։ Հանդիպում անում են, հա ձեր հետ հանդիպում։ Սիստեմատիկ հանդիպում 3 ամիսը մեկ, որ պարտավորնան նրան, մեն տարվա մեջ 2 անգամ, 2-ը թեղուտ, 2-ը ստեղ, օրինակ ես աղթալերում աշխատել եմ, կյանքում չեմ տեսել կամ լսել, որ ընդհանրապես որևէ ժողովան են, ընդհանրապես որևէ մեկի հետ կամ ինչ-որ մեկի հետ հաշվի նստել։ Այդ այմ ասած, ինձ թվում է, եթե ես ամեն ինչը չլիներ, մեդիան չգրեր, ու հետքը չգրեր, ամենաբարձր մակարդակով, այդ միջազգային միջև մակարդակով, դատարաններով եւ այլն, այս գործը չլիներ, նույն այս գործանը երբեք ոչ մի ժողովը չէր անում։ Հնարավոր է, հնարավոր է, միշտ էլ այդ գործոնը կարա աշխատի, բայց ես ոչ մեկը չի բացառում, որ դա դեռ չի ունեցել, որըստի ասենք թե ձևորվել է մարդկանց շերտ, որոնք որ այդ ամեն ինչը լավ են ըմբռնում ու դժգոհում են ու հետևանքներն են լավ գիտակցում։ Հաստատ դա եղել է, բայց որ ասենք դրսից գան ու մենք ընդամենը լինենք ասենք երկրորդ էշելոնը, որ հետևներից պետք է գնանք, հաստատ այդպես չի։ Թեղուտը շահագործվեց, կարելի ասել անհատական մակարդակում, մենք այդտեղ պարտվեցինք, հա, բայց քաղաքական մակարդակում ամբողջական այնպեսի մի հատ բան կուտակվեց, փորձ եւ գիտելիքների պաշար եւ պրոցեսներ ֆիքսվեցին, նախադեպ էր, որ ամբողջ մակարդակում պետք է Հայաստանում միջեր թեղուտի պայքարը դատական նմանատիպ պրոցեսներ բնապահպան, այսինքն միջազգային եղել է, տես բան չի եղել։ Եթե կա մի հատ օրինակ, մենք արդեն կարողանում ենք թեղուտի եւ ոչ միայն թեղուտի, նաեւ այլ չոր հանքավարի օրինակի հիման վրա, մենք գիտենք քայլ առ քայլ ինչպիսի գործողություններ պետք է կատարվեն, որպեսզի կամ կանգնացնենք, թույլ չտանք, որպեսզի ի սկզբանե շահագործեն, կամ եթե վերջը շահագործելու են, ինչպեսի պարտավորություններ պետք է կրեն եւ այլ։ Այս ամեն ինչը քայլ-քայլ է եկել հասել դրան, որ ստեղծվել է այդ մեխանիզմը։ Բայց ասա գեղամարշեր գնան հասնել, թեղուտ, շնող, թե գյուղը տեսնել, թե անտառը տեսնել, թե մարդկանց հետ ծանոթանալ, որ իրոք մարմնավորվեց այդ թեղուտ պատկերացումը ռեալ տեղի, ռեալ մարդկանց ընտանիքների կյանքի հետ։ Ու գնալ այն ժամանակ, երբ որ արդեն հանքը կա, այդ փոչամբարը կա ու արդեն զգում ես, թե ինքը ոնց է ազդել բնության վրա ու մարդկանց տպավորությունները արդեն հասկանում են, որ ապրում են արդեն այդ հանքի հետ։ Ու ասենք վերաիմաստավորելու համար թեղուտի շարժումը շատ կարևոր է։ Ես կարծում եմ, եւ Արթուրը, Լենան շատ կարևոր էր, որ մեզ հետ էին, որովհետեւ իրենց պայքարը եւ տեղացիների պայքարը, Վարդանը, իր ընտանիքը, իրենց գոհեգաները, բոլորը իրար հետ, թե դա ինձ համար ունիկալ դեպք է, երբ Երևանը, տեղը, բոլորը իրար հետ շատ լավ աշխատեց։
ենք Վանաձոր, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակ, հանդիպելու իրենց աշխատակազմին եւ Արթուր Սաքունցին, ով որ երևի Հայաստանի ամենահայտնի իրավապաշտպաններից մեկն է, մասնավորաբար բանակի ոլորտում արթուրյակային խախտումների հետ կապված, ինչքան գիտեմ նաեւ փախստականների, ներքին տեղահանվածների գործերով են զբաղվում, մեծ սպեկտր է, բայց մենք փորձենք ամբողջը չենք կարողանա ներկայացնել, բայց փորձենք հատկապես բանակի հետ կապված իրենց աշխատանքը ներկայացնել, որովհետև շատ կարևոր է։ Թատրոնն է սկսում այ հանդերձանից, այսպես կոչված բանակը զինված ուժերը սկսում են զորակոչից։ Եթե դու զորակոչի վրա հսկողություն եւ մոնիտորինգ եւ զորակոչի մշտադիտարկում չես անցկացնում, իսկ ինչ է իրենց ներկայացնում, դա նաև իրավական խորհրդատվություն, հա, նաև մասնագետներին ներգրավում, որտեղ առաջ մենք նույնիսկ ռազմական բնագավառի, ասենք բժիշկ չունենք, բայց հիմա բժիշկ ենք ներգրավում, որ ինքը նաև զորակոչիչների բժշկական փաստաթղթերը տա իր եզրակացությունը, որի հիմա վրա մեր պահանջները ներկայացնում ենք։ Հիմա տեսեք, ըստ բժշկի եզրակացության, երեխու մոտ պետք է լրացուցիչ հետազոտություններ անեն, որտեղ իր մոտ կար գլխապտույտներ, ուշագնացություններ, այսինքն դրանք չեն պարզվել բժշկական հետազոտություն, հա, ինչև չպարզվի, իրան չեն կարող որևէ կերպ պարտադրեն, որ ինքը գնա ծառայության, հա, այդ իր վիճակը։ Հիմա արդեն սրա հետ կապված պետք է մենք պաշտպանության նախարարությանը դիմենք։ Եվ որ դու համակարգված ես եւ անընդհատ ես զբաղվում, մեկ, երկրորդը մի գործը միջև վերջ է ստանում, չի կարող ազդեցություն չունենալ։ Ովքեր են իրավապաշտպանները ու ինչ գործ են անում այս երկրում։ Հայաստանի նման երկրում, որտեղ մարդու իրավունքների խախտումները ունեն համակարգային բնույթ, այսինքն իրենք անընդհատ են եւ իրենք տարածված են եւ չկա ազդեցության մի այնպիսի բնագավառ, որ ասես թե այստեղ մարդու իրավունքը չի խախտվում։ Բայց նույնիսկ խնդիրը նրանում չի, որ խախտվում է։ Խնդիրը նրանում է, որ խախտված իրավունքի վերականգնման հնարավորությունները բացակայում են իսպար։ Առանձին ցինց ինչ-որ դեպքերում, երբ որ հնարավոր է լինում վերականգնել, դա բացառություն է։ Բացառություն, որը ավելի շուտ հաստատում է օրինաչափությունը։ Իրանք գործ են ունեն այնպիսի մարդկանց հետ, որոնց վերջին հույսը մնացել է իրավապաշտպանները, որովհետև փող չունեն կաշառելու, փող չունեն փաստաբան վարձելու, փող չունեն, չգիտեմ, կամ ծանոթներ չունեն եւ այլն, որպես վերջին փրկության միջոց գալիս են այս կազմակերպությունները։ Իրավապաշտպաններին ավելի շատ ես ձեզ վստահեցնում եմ, ճանաչում են պետական մարմինները։ Արդեն սկսել են ճանաչել, զգուշանալ, որ ուրեմն իրավապաշտպաններից պետք է ուրեմն զգուշ լինել։ Եվ նրանց վրա ավելի շատ ազդեցությունը, քան թե ընդհանրենք 15 տարի առաջ նույնիսկ։ ՀԿ-ներն ա մնացել իշխանության հիմնական դիմադրության մեծ ռեսուրսը։ Չկասես։ Ինձ շատ տպավորեցին այդ հատումների գործերի, որ այնտեղ կային, որովհետև մարդիկ տարիներով գործ են անում եւ այդ գործերի կուտակված այդ գործերը, որոնք որ վկայությունն են եւ արդյունք են նաեւ բերում, շատ կարեւոր է։ Հա, ինձ թվում է սիստեմատիկ աշխատանքը շատ կարեւոր է, որ ոչ թե ուղղակի մարդիկ են գալիս են գնում են եւ այլն, այլ սիստեմատիկ աշխատանք է կատարվում։ Ինձ էլ տպավորեց, որ այդ իրավաբաները, որոնք որ կան, անընդհատ ընթացի գործերով աշխատում են, դու տեսա՞ր ինչքան մարդ մտավ, դուրս եկավ, ով փոքր հարցով, ով մեծ հարցով, ու իրոք երում էր աշխատանքը այդտեղ, դա երևի ինձ ամենատպավորած մասն է։ Վանաձորի կենտրոնում կատեղ, որտեղ մարդիկ իրավունքների հարցերով հատկապես գնում են, ինձ թվում է մենակ Վանաձորից չեն գնում։ Հայաստանում ավելի քան 5200 գրանցված քաղաքացիական հասարակության կազմակերպություններ կան։ Դրանք հասարակական կազմակերպություններ են, հիմնադրամներ, կան նաև ոչ ֆորմալ խմբեր ու շարժումներ։ Մեկ հասարակական կազմակերպությունը կարող է աշխատել մի քանի ոլորտում։ Դրանցից հիմնականներն են մարդու իրավունքներ 7.3%, սոցիալական ծառայություններ 34.7%, համայնքի զարգացում 40%, բնապահպանություն 22.7%, առողջապահություն 26%։ Freedom House-ի գնահատականներով 2016 թվականին Հայաստանում ամենազարգացած ժողովրդավարական ինստիտուտը քաղաքացիական հասարակությունն է։ Ok,
Եղան ջան, ես կարծում եմ, որ շատ կարևոր էր, որ գնացինք իմ այս ամբողջ մեր ճանապարհությունը, անգամ գերազանցեց իմ ակնկալիքները։ Ես ուզում էի ուղղակի, որ ավելի լավ ներկայացնեինք, բայց ես էլ հասկացա, ինձ համար էլ էր ճամփորդություն անձնական։ Ես հասկացա, որ ամեն մի կազմակերպություն, որ մենք գնացինք, ամեն մի խումբ, որ հանդիպեցինք, շատ ավելի շատ բան է անում, քան մենք ի վիճակի ենք այս կարճ ֆիլմում արձանագրել։ Եվ պատկերացրու այդպիսի խմբեր, որ քանկան այլ մարզերում, այլ տեղերում, Երևանում, որ ուղղակի չենք հասցրել գնալ։ Փորձեցինք փոքր-փոքր պատմություններ պատմել, ու այդ պատմությունները երևի կօգնեն այդ կազմակերպություններին ավելի լավ հասկանալ, եւ այդ կազմակերպությունների միջոցով ընդհանրապես քաղաքացիական հասարակության կազմակերպություններին ավելի լավ հասկանալ։ Երևի ես հույս ունեմ, որ նաև հասարակությանը այս ֆիլմը կօգնի պատկերացնել ծավալները, մասշտաբները, թե թե խմբերը քաղաքացիական, եւ թե քաղաքացիական հասարակության կազմակերպությունը իրականում ինչ են անում Հայաստանում։